Զանգահարեցին, ասացին, որ բնակարանը վառվել է։ Կիսաիրված հարկեր, տարհանված բնակիչներ, հոսանքազրկված նորակառույց շենք։ Վերելակի հորանում բռնկված հրդեհի պատճառով Հայրիկ Մուրադյան 42.2 հասցեում գտնվող շենքի 8-րդ հարկը գրեթե մոխրի է վերածվել։ Հրդեհը անհետևանք չի թողել նաև մյուս հարկերը։ Բնակիչների մի մասը լքել է շենքը, մյուս մասը պատրաստվում է։ Սա շենքի բնակիչների կյանքին սպառնացող նմանատիպ առաջին դեպքն է, սակայն նրանց հավաստմամբ մինչև այս էլ իրենց անհանգստացնող բազմաթիվ այլ խնդիրներ են եղել։ Ինքը համարման նորակառույց շենք, բայց ամեն ամիս ինչ-որ մի խնդիր է առաջանում։ Լիֆտի հետ կապված մի քանի ամիս առաջ նաև երկրորդ հարկում ուրեմն ջրատար խողովակներն էին պայթել, ու ստիփաց եղան ուրեմն բնակիչները ամբողջ պատը քանդել և նու վերանորոգել էլի։ Այրվել են մալուխներ, էլեկտրական հաշվիչներ, 8-րդ հարկում 3 բնակարանի մուտքի դռներ, շքամուտքն ամբողջությամբ, որպես խորդանոց օգտագործվող 4 դարակաշար, եւ առաջին հարկում գտնվող գրախանութ տպարանում մոտ 2 խորանարդ մետր գիրք ու թղթեր։ Տեղի ունեցածից հետո մոտ 85 քաղաքացի տարհանվել է, այդ թվում երեխաներ։ Բռնկված հրդեհի հետևանքով 7 հոգի ծխահարվել է, որոնք տեղափոխվել են հիվանդանոցներ։ Նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Բարեբախտաբար բնակիչների մի մասն էլ շենքում չի եղել, այսօր են իմացել և շտապել իրենց բնակարաններ։ Պարբերական հոսանքազրկումներ, վերելակի վատ աշխատանք, ջրի խողովակների պայթյուններ։ Միայն այս խնդիրները չեն, որ հուզում են շենքի բնակիչներին, նրանց ներկայացմամբ պատերի մի մասն էլ քանդվում է։ Մի անգամ հենց սալոնից դուրս գալուց հենց մեր կողքն է անգեր, նայեք նա ինչ հեռավորություն է, քամին այս է տալիս, է կցում է։ Կարա հանգիստ մարդու գրքին։ Հա, մի օր էլ կարա անկտի փորձանք ոնց անի։ Ապիցով կեքը թափում։ Բնակիչների փոխանցմամբ նորակառույց շենքի կառուցապատող ընկերությունը պատկանում է նախկին պատգամավոր Արագած Ախոյանին, որը մինչև օրս քաղաքապետարանի կողմից չի ստացել շենքը շահագործման հանձնելու ավարտական ակտը։ Այս մասին տեղեկությունը հաստատեցին նաև Երևանի քաղաքապետարանից և ընդգծեցին, որ ըստ երևույթին գործունենք կառուցապատող բնակիչներ ներքին պայմանավորվածության հետ, որը նույնիսկ ոլորտից անտեղյակ յուրաքանչյուր է գիտի։ Դա օրենքի կոպիտ խախտում է։ Ավելին, պարզվում է, այս շենքը բաժանորդագրված չէ հեցում, ուստի չի սպասարկվում այդ կառույցի կողմից։ Ի դեպ, մեզ հաջողվեց կապ հաստատել նաև Արագած Ախոյանի հետ։ Նրա խոսքով շենքը ստացել է շինարարության 80%-ի ավարտական ակտը, որն էլ հնարավորություն է տվել այն բնակեցնելու։ Ինչևէ, ներկայում շենքը հոսանքազրկված է, իսկ թե ով է առհասարակ փոխհատուցելու բնակիչների կրած վնասը, նույնպես անհայտ է։ Աննա Ղազարյան, Հայկ Գևորգյան, Freenews, Ազատ լուրեր։